Հակամարտության գոտում իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Հայաստանի զինված ուժերը անցած գիշեր մարտերի ընթացքում մեծ կորուստներ գրելով, ինչպես կենդանի ուժի, այնպես էլ ռազմական տեխնիկայի, հանձնել են մի շարք դիրքեր, հայտնում է Պաշտպանության նախարարությունը։ Հոկտեմբերի 20-ին և լույս 21-ի գիշերը տարբեր ինտենսիվությամբ մարտական գործողությունները շարունակվել են ռազմաճակատի աղբերը, Ֆիզուլի, Ջաբրային և Գուբադլի ուղություններով։ Հակառակորդը տարբեր զենքերից, ականանետերից ու հրետանուց կրակ է բացել ադրբեջանական բանակի պաշտպանական դիրքերի ուղղությամբ։ Ռազմաճակատի Ջաբրայել և Գուբատլի ուղություններով ադրբեջանական բանակի կողմից անցկացված գործողության արդյունքում Հայաստանի զինված ուժերի 18-րդ մոտոհրաձգային դիվիզիայի պաշտպանվող ստորաբաժանումները ստիպված են եղել նահանջել կորուստներ կրելով, ինչպես անձնակազմի, այնպես էլ ռազմական տեխնիկայի, ասվում է հաղորդագրության մեջ։ Միևնույն ժամանակ պաշտպանական գերատեսչությունից հայտնել են, որ 5-րդ լեռնային հրաձգային գնդի պաշտպանական գծում գրավվել է հակառակորդի դիրքերը, ինչպես նաև մեծ քանակությամբ զենք ու զինամթերք։ Ոչացվել է գնդի հրետանու պետը, հրետանային դիվիզիոնի հրամանատարը և 4-րդ գումարտակի հրամանատարը անձնակազմի հետ միասին։ 6-րդ և 7-րդ լեռնային հրաձգային գնդերի պաշտպանական հատվածներում հակառակորդի ստորաբաժանումների անձնակազմի շրջանում կան զոհեր և վիրավորներ։ Սպանվածների թվում է նաև գնդի հրամանատարի տեղակալ Վահան Սարգսյանը։ Մարտերի ընթացքում շարքից դուրս է բերվել 3 հրետանային կայանք, մի քանի ականանետ և 3 բեռնատար անձնակազմով։ Ադրբեջանական բանակի ստորաբաժանումները վերահսկում են օպերատիվ իրավիճակը ռազմաճակատի ողջ երկայնքով, հայտնում է Պաշտպանության նախարարությունը։